Սիրելի հայրենակիցներ, ես Ռոբերտ Էմմիյանն եմ եւ մեծ սիրով միանում եմ Aurora-ի Արարատ Challenge մասնասիրական շարժմանը, որը հնարավորություն է տալիս օգնելու ամբողջ աշխարհի մարդկանց, երեխաներին, ովքեր հայտնվել են ծայրահեղ դժվար իրավիճակում։ Եվ քանի որ բոլորս միասին շատ ուժեղ ենք, օգնենք, ընդառաջենք, որ այս շարժումը, այս շղթան լինի ավելի հզոր։ Շնորհակալություն։